Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն է, Սորվա ծրագիրն է։ Քվեարկեցիք Արևմտյան Հայաստանը խորհրդարանին ապագա պատգամավորների ցուցակին, փրկվել նշանակում չի ապրել, ԱՄՆ դեսպանը Արցախ աջահիլներին հետ հանդիպալա, առաջիկա շաբաթօրերը սաղ տարածքային անձնագրային ստորաբաժանումն են Արցախ հանրապետության տեղահանված անձանց սպասարկելու, թշնամու հսկողության տակ ընկած տողի մելիքական ապարանք արգելոցին ճակատագիրը անհայտ ԱՄՆ-ն 600 տարի անց Հայաստան 15-րդ դարի ձեռագիր մատյանա վերադարձալ։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության խորհրդարանը ընտրական հանձնաժողովը Արևմտյան Հայաստանը խորհրդարանեն 2023 թվականը օրենսդրական ընտրությունների թեկնածուների պաշտոնական ցուցակնա նշան ստամ։ Ձեզ հրավիրում ենք Արևմտյան Հայաստանը Հանրապետության ապագա խորհրդարանի ընտրությանը։ Պրոստը պիտի հարցված ձևաթուղթ լրացնիկ, մինգել կողմ կամ դեմ քվիարկիկ։ Լրացված ձևն էլ վերջում ուղարկել կոճակը հոպը կտամ հարկում։ 2023 թվականի դեկտեմբերի 8-ից ժամը 8-ից մինչև 2023 թվականի դեկտեմբերի 15-ը ժամը 12-ը Երկուսը ձևաթուղթը պեցային են։ Արցախա փրկարարներին առաքելության մասին։ Հալա 2020 թվի պատերազմին վխտեն փրկարարներն Արցախն ելալ, դեղ շտեղ օգնության ու փրկության կարիք հայելալ։ 2023 թվականի սեպտեմբերյան ռազմական գործողություններին վխտեն էլ դեղն ելալ, առաքելությունը մինն ելալ, հրետակոծության վախտը տուժած քաղաքացիներին քյոմագյանելը։ Փրկարարական գրուպան վերջին հատուց եկալ Արցախան, այդ թվում երկու կնեք, Իրինան ու Հրանտինեն։ Հրանտինեին պապան Հրանտը Արցախյան առաջին ազատամարտի հերոսներանը, հոր ազատագրած հայրենիքում մհենք թորքերն լցվալ։ Հրանտինեն մնացալա, որովհետև պիտի փրկարար տղորցը թիկունքին էր։ Մինչև բնակչության լրիվ տարհանումը քաղաքացիներ սաղվաղ ձանք տալիս են ելել, ամեն մինի մի խնդիր ա ելել։ Այդ խնդիրներն լուծելի հետի տարբերություն չլալ թահյուր պարտականությունը ուհուվ պիտի կատարե։ Սկսած թիկունքային ծառայությունը պրծած որոնողափրկարարական գործերով դաժե ներքին գործերի նախարարն ա մասնակցալ։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենն էլ։ Ինչ գրեցալնք ըրալնք, ինչ վերհսցրալնք ըրալնք։ Հրանտինեն Արցախը թողելիս հակասական զգացողությունը ա ունեցալ։ Այդ վխտեն քաղաքում համարյա մարդ չլալ մնացած, ադրբեջանցիքն ելալ, ամենտեղ լցված, տա իմ կյանքի ամենալուրջ փորձությունն ա ելալ, փրկվել նշանակում չի ապրել, ինձ էտի պատիվ ա ելալ, այի պծույում ծառայելը, ասալա Հրանտինե Հայրիյանը։ Դեկտեմբերի 15-ին դեսպան Քվինը հանդիպալա Արցախա ջահիլների հետ հանցուվերամ յուրանց ռչին առաջացած մարտահրավերնեն ու արևելյան Հայաստանա քաղաքացիական ներգրավվածության միջոցով ավելի մեծ ինտեգրման հնարավորություն է քննարկել։ Սրա մասին հայտնում արևելյան Հայաստանում ԱՄՆ դեսպանատանան։ Տեղահանվածների իրավունքներն պիտի ճանաչվին, պաշտպանվին ամեն օր։ Արաջիկա շաբաթ օրերին ՆԳՆ միգրացիայի ու քաղաքացիության ծառայության սաղ տարածքային անձնագրային ստորաբաժանումն են Արցախ հանրապետության տեղահանված անձանցն սպասարկելու։ Սրա մասին տեղեկացնում են Հայաստան հանրապետության ՆԳՆ խարությունը։ Ու չնայած են հանգամանքի վեր Արցախը տեղահանված ու Հայաստան եկած անձինք Երևանը անձնագրային ծառայությունների տեղահանության առաջին իսկ օրվանից սպասարկվում են արտահերթ ռեժիմով, առանց էլեկտրոնային հերթագրման պահանջի տրահետի ել տեղերում կուտակումներ է առաջանում ու կենթանի հերթերը վերահսկելի դժվարություն է։ Արցախա տեղահանված ու Հայաստանը Հանրապետությունում հաշվառման ու փաստաթղթավորման գործընթացը պատշաճ կազմակերպելի ու իլեց պահանջարկը սեղմ ժամկետներում սպասարկելի նպատակով ՆԳՆ միգրացիայի ու քաղաքացիության ծառայության տարածքային անձնագրային ստորաբաժանումները առաջիկա շաբաթօրը 2023 թվականի դեկտեմբերի 16-ը ու 23-ը սահմանվալն աշխատանքային օրեր։ Ժամը 9-ից մինչև 6-ը աշխատանքային ռեժիմով։ Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկումը ահազանգում է։ Թշնամու հսկողության տակ հնցած տող մելիքական ապարանք արգելոցին ճակատագիրը անհայտ ամնամ։ Տողի մելիքական ապարանք պատմամշակութային արգելոց թանգարանը Արցախա հանրապետության Հայդրութա ռայոնին տող շենումն է։ Ապարանքը 2013 թվականին ա պեցվալ ու գործալա Մելիք Եգանի ընդունանին շենքումը։ Այս շենքը պեղումներանը ետը վերականգնվալ ու կահավորվալա թանգարանային ցուցադրության հետի։ 2020 թվականի Արցախյան 44-օրյա պատերազմանը ետը Ադրբեջանը թանգարանը օկուպացրալա։ Թանգարանի հավաքածուն հուշարձանը տարածքում 2011-ից 13 թվականների պեղումներան հայտնաբերված 17-ից 19-րդ դարերի անոթն է, մետաղական տարբեր առարկաներ ու մեծամասամբ տող շենին ու շրջակայքի պատմությունը ներկայացնող ցուցանմուշներ են ներկայացնելիս իրար։
100 տարի հետո Հայաստանը վերադարձալ 15-րդ դարի մեծ արժեք ունեցող ավետարանը, վերը Մատենադարանին տալի հանդիսավոր արարողությունը դեկտեմբերի 14-ին իլալ։ Մատենադարանը տնորեն Արա Խզմալյանը Ձերագիր Մատյանի նվիրաբերումը մեծ տոնահամարում Մեսրոպ Մաշտոցի անվան հին ձերագրերին գիտահետազոտական ինստիտուտի ու հայագետներին հետի։ Մատենադարանի ներկայիս գործնեության մասին տնորենը ասալա. Թևակողմը բարեփոխումների մի թեզա շրջան։ Ինչքան արժեքն են քահնային, այնքան կառավարման մոդելն թեզա է պիտի լինին։ Մատենադարանի նպատակն է հանցանել վերտամենակ ազգային խորհրդանիշ չինի։ Պիտի կենթանի ներկայությունն է լինի։ Բանականություն, Շեշտալա Խզմալյանը։ Ձեռագիրը Մատենադարանին Հայաստան Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի ու Սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն է տվել։ Սիրելի հայրենակիցն այսօրվա հետ է այսքան ընկնախատեսած շնորհակալություն ուշադրության հետի Պնդկացիկ։ Երազում եմ թողնել ամեն բան գնալ հեռու մեջ, դարեք ինձ այդ ափերը հեռու, դարեք այնտեղ ուր ամառ է արև, արևի տակ այս կյանքի բերը միգուցե կլինի քիչ թեթև, բանդոկում նավազները եկվոր մինչև լուսաբաց, մեզ պատմում են բազում արկածներ սիրո կանաց, վերանում եմ ես հանկարծ ու թրթյում այդ հեռու արևով, ծովեզերքը